Արցախյան շարժման 35-րդ տարեդարձին նվիրված ցուցահանդեսին ներկայացված են Շուշայի կերպարվեստի թանգարանի հավաքածուից հրաշքով փրկված գործերը։ Ցուցադրության ներկայացված նկարները 2020 թվականի պատերազմի ընթացքում գտնվում էին Շուշայից դուրս տարբեր ցուցադրություններում։ Ցուցասրահի կենտրոնում Կարեն Աղամյանի Մոնթե Մելքոնյանի նկարն է, մեկը 35 փրկված գեղանկարներից։ Այս նկարները հենց Շուշայի թանգարանի հավաքածուի մաս էին կազմում և բոլորը նվիրատվություններ են տարբեր ժամանակներում, տարբեր հեղինակների, մեկենասների, բարերարների կողմից։ Ցուցադրման է ներկայացվել ինչպես հայ, այնպես էլ արտասահմանցի նկարիչների ստեղծագործություններ։ Ցուցահանդեսը կգործի 1 ամիս, այս գեղանկարները հենց պահվելու են Ստեփանակերտի պատկերասրահում, այնուհետև ցուցադրությանը կներկայացնենք Շուշայի թանգարանի արդեն նոր հավաքածուի աշխատանքները։ Մշուշի միջից խորագիրը կրող ցուցահանդեսի նպատակն է ցույց տալ, որ ամեն ինչ չէ, որ կորսված է։ Լեռնիկ Հովանիսյանը հույս է հայտնում, որ այս նկարները նորից կտեղադրվեն 1846 թվականին կառուցված Շուշայի կերպարվեստի թանգարանի շենքում։ Շուշին, գիտեք, միշտ մշուշապատ է և Մշուշի միջից միշտ ի վերջո արևը հառնում է և կարծում եմ, մեր ժողովրդի իղձերու նպատակ այդ արևի ցոլքերի նման կհառնի։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Լրատվական։